Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը կարծում է, որ Ղարաբաղյան երկրորդ պատերազմի հետևանքով կնքված եռակողմ համաձայնությունները հիմնականում հաջողությամբ իրականացվում են։ Այդ մասին նա ասել է ռուսական արգումենտի ֆակտի թերթին տված հարցազրույցում։ Լավրովը վստահ է, որ Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ելքը բացասաբար չի անդրադարձել հայ-ռուսական հարաբերությունների վրա, և դրանք կշարունակեն զարգանալ փոխվստահության ուժով։ Ռուս-հայկական հարաբերությունները ստուգված են ժամանակով։ Ես կասկած չունեմ, որ նրանք կշարունակեն զարգանալ փոխվստահության, ռազմավարական գործընկերության և դաշնակցային փոխգործակցության ոգով, ասել է Լավրովը։ Նրա խոսքով Ռուսաստանը միշտ պատրաստ է նեցուկ լինել եղբայրական հայ ժողովրդին։ Դրա վկայությունն են Ռուսաստանի անձամբ նախագահ Պուտինի միջնորդական ջանքերը, որոնց շնորհիվ հաջողվել է հասնել Լեռնային Ղարաբաղում 2020 թվականի աշնանը ռազմական դիմակայության դադարեցմանը, գործարկել տարածաշրջանում իրադրության կարգավորման գործընթացը։ Այսօր, կարծում է Լավրովը, կարելի է ասել, որ Ադրբեջանի, Հայաստանի և Ռուսաստանի ղեկավարների եռակողմ պայմանավորվածությունները, որոնք արձանագրվել են 2020-ի նոյեմբերի 9-ի և 2021-ի հունվարի 11-ին, իրենց հայտարարություններում ընդհանուր առմամբ հաջողությամբ իրականացվում են։ Դա վերաբերվում է մասնավորապես հակամարտության հումանիտար և սոցիալ-տնտեսական հետևանքների վերացմանը, հարավային Կովկասում տրանսպորտային ու տնտեսական կապերի ապաշրջափակմանը։ Ռուսական աջակցությունը բարձր են գնահատում հայ բարեկամները, պարզաբանել է Ռուսաստանի ԱԳՆ ղեկավարը։ Նա հիշեցրել է, որ Ռուսաստանի ու Հայաստանի միջև հարաբերությունները չեն սահմանափակվում Լեռնային Ղարաբաղի խնդրով։ Մենք ունենք աննախադեպ ակտիվ և վստահելի քաղաքական երկխոսություն նաև այլ մակարդակներում։ Միայն այս տարի մեր ղեկավարները հանդիպել են 2 անգամ, բազմաթիվ հեռախոսազրույցներ են ունեցել։ Մայիսի սկզբին տեղի ունեցավ իմայցը Երևան, իրականացվում է միջխորհրդարանական փոխգործակցություն, նկատել է նա։ Նրա խոսքով կորոնավիրուսի համաճարակի հետևանքների հաղթահարման նպատակով Ռուսաստանը Հայաստանը մատակարարել մի քանի տասնյակ հազար Սպուտնիկ V պատվաստանյութ։ Քննարկում ենք հետագա աջակցության հարցը։ Հաջողությամբ զարգացնում ենք կապերը առևտրի և տնտեսության ոլորտներում, ինչին նպաստում են տնտեսական համագործակցության ռուս-հայկական միջկառավարական հանձնաժողովի համանախագահների պարբերական հանդիպումները, ասել է նա։ Եվրոպական խորհրդարանը մայիսի 20-ին ձայների ճնշող մեծամասնությամբ ընդունել է Ադրբեջանում պահվող հայ գերիների վերաբերյալ բանաձևը, որում անդրադարձ է կատարվում նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության և տարածաշրջանային անվտանգության առավել լայն համատեքստին։ Հայաստանի ԱԳՆ այս կապակցությամբ հանդես է եկել հայտարարությամբ, նշելով, որ Եվրոպական խորհրդարանի բանաձևը ևս մեկ անգամ փաստում է, որ ուժի կիրառմամբ հնարավոր չէ կարգավորել Ղարաբաղյան հակամարտությունը և Արցախի ժողովրդին զրկել իր անկակտելի իրավունքից, այդ թվում ինքնորոշման իրավունքից։ Բանաձևում ամրագրված է հստակ պահանջ՝ անհապաղ և անվերապահ ազատ արձակելու բոլոր հայ ռազմագերիներին և քաղաքացիական անձանց, որոնք գերեվարվել են պատերազմի ժամանակ և դրա ավարտից հետո։ Հասցեական կոչ է արվում Ադրբեջանի կառավարությանը՝ տրամադրելու պատանդառության մեջ գտնվող բոլոր անձանց ամբողջական ցուցակը, ինչպես նաև տեղեկատվություն նրանց առողջական վիճակի և գերության մեջ մահացածների մասին։ Միաժամանակ լուրջ մտահոգություն է հայտնվում առ այն, որ համաձայն արժանահավատ զեկույցների հայ ռազմագերիները և պատանդի կարգավիճակում գտնվող անձինք պահվում են նվաստատուցիչ պայմաններում, ենթարկվում անմարդկային վերաբերմունքի և խոշտանգումների, և այս համատեքստում Եվրոպական խորհրդարանը դատապարտում է խոշտանգումների և բռնի անհետացման բոլոր դեպքերը։ Բանաձևում նաև կոչ է արվում ձեռնպահ մնալ թշնամական հռետորաբանությունից կամ իրադրության սրման ուղղված գործողություններից, և դատապարտել է համարվում Բաքվին, այսպես կոչված ռազմավարի պուրակի բացումը պնդելով, որ այն պետք է անհապաղ փակվի։ Ընդգծվում է կարիքավորների մարդասիրական օգնություն հասցնելու և արցախահայության անվտանգությունն ու արցախի մշակութային ժառանգության պաշտպանությունն ապահովելու անհետաձգելի անհրաժեշտությունը։ Ամրագրվում է նաև Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման անհրաժեշտությունը, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության հովանու ներքո և համախնախագահների կողմից ներկայացված հիմնարար սկզբունքների, այդ թվում ժողովրդի իրավահավասարության և ինքնորոշման իրավունքի հիմնման վրա, որը պետք է ուղղված լինի Արցախի ապագա կարգավիճակի որոշմանը։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության, այդ թվում հումանիտար հարցերի վերաբերյալ Եվրոպական խորհրդարանի վերոնիշյալ արձանագրումները խիստ կարևոր են։ Եվրոպական խորհրդարանն ամրագրել է, որ Ադրբեջանի կողմից հումանիտար իրավունքի խախտումները հավասարազոր են բռնի անհետացմանը։ Վերաթրվարկված խախտումները հանդիսանում են պատերազմական հանցագործություններ, և Հայաստանը հետամուտ է լինելու այդ հանցագործությունները։
Ով գաղթի առաջիկա արտահերթ խորհրդարանական ընտրություններում։ Թեկնածունները բազմաթիվ են, կան նաև օտար երկրյա կառույցներից սնվող կուսակցություններ, ռուսամետներ, ամերիկամետներ, եվրոպամետներ, բայց Հայաստանի ժողովուրդը այս ամեն ինչից պետք է ընտրի հայամետը։ Այսինքն, եթե դուք գտնում եք, որ Հայաստանի պետական շահերը գնում են Ռուսաստանի շահերի հետ համատեղ, դուք ընտրեք այն ուժին, ով որ իր հարաբերությունները կկառուցի Ռուսաստանի Դաշնության հետ, բայց ըստ էության դա այդպես է պետք է լինի։ Ռուսաստանի Դաշնությունն է Հայաստանի անվտանգության երաշխավորը, եւ վերջին օրերին մենք հասկացանք մի բան, որ ադրբեջանցին Սյունիքը ամբողջությամբ չգրավեց այդ Ռուսաստանի Դաշնության շնորհքներ, եւ բոլոր քննադատությունները Ռուսաստանի հասցեին անտեղի են եւ անշնորհակալ գործ էին։ Կուսակցությունները շատ են, թեկնածումները շատ են, իսկ հաղթանակը պատկանում է մեկին։ Եթե ընտրությունները տեղի ունենային պատերազմից առաջ, բնականաբար բոլորը կիմանային, որ հաղթանակը լինելու է Նիկոլ Փաշինյանին, բայց հիմա շատ բան է փոխվել, շատ բան։ Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան, Արթուր Վանեցյան, Գագիկ Ծառուկյան, Արման Բաբաջանյան, Լևոն Շիրինյան եւ այլ թեկնածուներ։ Հիմնական պայքարը գնալու է Ռոբերտ Քոչարյանի եւ Նիկոլ Փաշինյանի միջեւ։ Նախ պետք է հասկանանք, թե Նիկոլ Փաշինյանը կամ Ռոբերտ Քոչարյանը ինչ վատ եւ ինչ լավ բաներ են արել Հայաստանի համար, եւ որոնք են առավել կարեւոր քայլեր, որոնց հիման վրա Հայաստանի ժողովուրդը պետք է գնա ու ընտրի այդ մարդկանցից մեկին։ Նիկոլ Փաշինյանի մասին խոսելիս, Նիկոլ Փաշինյանը որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ ընտրվել է բացառիկ ձևով, առաջին մարդը, որ ընտրվեց բացարձակ արդարք վերներով, համախմբելով Հայաստանի ժողովրդին։ Հայաստանի ժողովրդի 90%-ը Նիկոլ Փաշինյանին վստահում էր, սիրում էր, հարգում էր եւ դարձրել էր իր կուրքը։ Միգուցե հենց այս աստվածային վերաբերմունքից էլ Նիկոլ Փաշինյանը հասկացավ, որ ինչ անի ժողովուրդ իրեն կների, ու Ղարաբաղյան հարցը այսպիսի մեծ զախողում ունեցավ, եւ սա սխալ իշխանավարման հետևանք։ Նիկոլ Փաշինյանը կարողանում է ժողովրդավար լինել, շփվել մարդկանց հետ ազատ, եւ Հայաստանի Հանրապետությունում նա ստեղծել է խոսքի ազատություն, տարել են մեծ թվով ասֆալտապատման աշխատանքներ, բայց այս ամեն ինչը չի երևում, երբ մենք տեսնում ենք, թե ինչ կատարվեց 2020 թվականի աշնանը։ Պատերազմի ֆոնին գրեթե ոչինչ նկատելի չի դառնում, որովհետեւ հիմնական խնդիրը դա պատերազմն էր։ Եթե մենք կարողանայինք պատերազմից խելացի ձևով խուսափենք եւ հասկանայինք խնդիրը, որ ադրբեջանցու տարածքը ադրբեջանցում պետք է մնա հայի տարածքը հային, եւ չգնայինք այսպիսի մեծ բախման, այն էլ այն դեպքում, երբ բանակը չէր գտնվում իդեալական վիճակում, այդ ժամանակ մենք կհասկանայինք, որ Նիկոլ Փաշինյանը ժողովրդավար քայլ արեց, բայց Նիկոլ Փաշինյանը մտավ պատերազմի մեջ, լավ գիտակցելով, որ բանակ կա, բայց չկա բանակի համար համապատասխան սպառազինություն։ Նիկոլ Փաշինյանը ղեկավարների ցային ղեկավարն է, ով որ Ստեփանակերտում հանրավակի ժամանակ բացահայտ արտահայտեց հետևյալը. Արցախ Հայաստան է եւ վերջ։ Ինչից սկսվեց Արցախի վերջը։ Եվ անդրադառնալով երկրորդ թեկնածուին, ով որ հավակնում է վարչապետի պաշտոնին, Ռոբերտ Քոչարյանի տարբերություն Նիկոլ Փաշինյանի Արցախի Հայաստան լինելու մասին ոչ թե ասել է հայ ժողովրդի արժե, այլ ասել է ուղիղ Ալիևի արժե։